Իրավական շաբաթ։ ՀՀ գազամագերպությունների մասին նոր օրենք ազգային ժողովում է։ Ինչ են կարծում այս նախագծի մասին պատգամավորները։ Ինչ մտահոգիչ խնդիրներ կան ՀՀ գազամագերպությունների մասին օրինագծում և ինչ կարևորագույն իրավունք է վերապահվել նրանց։ ՀՀԿ-ն գազամագերպությունների մասին նոր օրենքի վերաբերյալ ՀԿ-ներին հետաքրքրող առաջնային հարցը մեկն է. Երբ է ի վերջո ազգային ժողովը քննարկելու և ընդունելու նախագիծը։ Դրական եզրակացությամբ ընդգրկվել է մեծ օրակարգ, երբ և ինչպես են քննարկելու, ինքն է տեսնում եք, որ օրակարգը բավականին ձանրադեռնված է։ Այս կարծում եմ այս նախաձեռնությունն էլ այն կարևոր նախաձեռնություններից մեկն է, որը պետք է շատ արագ քննարկվի։ Ըստ էության արդեն իսկ մենք ավարտին հասցրինք այս նստաշրջանը և կարծում եմ կան արդեն իսկ աշխատային նստաշրջանի ընթացքում մենք կարող ենք նաև հերթականության առումով նաև քննարկել այս նախաձեռնությունը, հասարակական գազամագերպությունների մասին օրենք։ Գազամագերպությունների կողմից ներկայացված դիտարկումները այս պահին քննարկում ենք արտադատության նախարարության հետ, ովքեր էլ հանդիսովքեր, որն էլ հանդիսանում է նախագծի հեղինակը, և վերջնական տեսքի բերելուց հետո, արդեն ՀԿ-ների դիտարկումները հաշվի առնելուց հետո կընդգրկենք նաև չորսօրյա նիստերի օրակարգ։ Նոր օրենքը բազմաթիվ նորամուծություններ ունի, շեշտում է Հովհանես Սահակյանը, նա նաև ասում է, որ կան հարցեր, որոնք առավել լուրջ քննարկման առարկա պետք է դառնան, հետաձգումները այս հանգամանքով են պայմանավորված։ Որովհետև նույն հասարակական կազմակերպությունների և օրինակ շահույթ հետապնդող ՍՊ-ների, բազմաշնետ իրական ընկերությունների, փակբաժնետ իրական ընկերությունների, առևտրային կազմակերպությունների մեջ տարբերությունը և քաղաքական ուժերի տարբերությունը կանում է հենց նրան, որ հասարակական կազմակերպությունները դրանք այս կամ այն խնդրի հարցի շուրջ, հա, որևէ ոլորտի շուրջ ձևավորված, կամավոր սկզբունքով իրենց այդ հասարակության միավորումն է։ Եվ նրանց նպատակը ոչ քաղաքական դաշտում դրսևորումներ ունենալն է, այլապես իշխանության հասնելն, այլապես կունենան, այլևս կվերածվեն քաղաքական ուժերի։ Եվ ոչ էլ շահույթ հետապնդելու առումով որևէ իրավաբանական անձի հետ մրցակցելու կամ գործունեություն ծավալելու նպատակը։ Դրա համար այդ նուրբ գիծը, հա, որը բաժանում է այս երկու տարբեր ոլորտների հետ, պետք է մենք կարողանանք շատ ներքորեն անցկացնել, որպես հասարակական կազմակերպությունները չդառնան կամ չնույնականացվեն նրանց հետ։ Մինչ այս նախագծում ամրագրված էր, որ 10 միլիոն դրամից մեծ շրջանառություն ունեցող կազմակերպությունների համար տարեկան մեկ անգամ պարտադիր աուդիտ պետք է անցկացվի։ Այս դրույթը դժգոհություն էր առաջացել ՀԿ-ների շրջանում, սակայն հանրային քննարկումները փոխել են մոտեցումը։ Հիմա շատ դարձել է 5 միլիոն և նախնական տարբերակում, երբ նախագիծը քննարկվում էր և դեռևս շրջանառության մեջ չէր դրվել, կար մոտեցում, որ բոլոր հասարակական կազմակերպությունները իրենց կողմից իրականացվող ծրագրերի շրջանակներում պետք է հաշվետվություն ներկայացնեն և ենթարկվեն աուդիտի։ Սակայն հասարակական կազմակերպությունների հետ բազմաթիվ քննարկումների արդյունքում և նաև հասարակական կազմակերպությունների, այսպես ասեմ, ճշմարտության արդյունքում որոշվեց փոփոխություն կատարել և աուդիտի ենթարկել միայն հանրային միջոցներից ֆինանսավորում ստացած ծրագրերը և միայն այդ ծրագրի շրջանակներում, այսինքն միայն այդ ծրագրի չափով։ Եթե մի կազմակերպությունը միևնույն ժամանակ իրականացրի ծրագրեր և հանրային միջոցներով և միջազգային դոնորների աջակցությամբ, այս դեպքում աուդիտի կընթարկվի միայն հանրային միջոցների հաշվին կատարվող ծրագիրը, որովհետև սա հանրային միջոցների նկատմամբ վերահսկողության նպատակ ունի, այլ ոչ թե հասարակական կազմակերպության նկատմամբ վերահսկողության։ Նոր օրենքը խոստանում է լուծել հասարակական գազամագերպությունների ֆինանսական կայունության խնդիրը, այսինքն ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու հնարավորություն տալ նրանց, ինչպես նաև կամավորների ներգրավման գործընթացը դնել առավել օրինական հիմքերի վրա։ Սա դեռ ամենը չէ։ Կարևորագույն փոփոխություններից է հանդիսանում նաև գազամագերպությունների գրանցման դյուրինացումը, որովհետև ի տարբերություն օրինակ իրավանական այլ իրավանական անձանց, օրինակ սահմանափակ պատասխանատվության ընկերությունների, որոնց գրանցումը
Եվ կարճամկետում է կատարվում, եւ այսպես կենտրոնացված կենտրոնական մամին չեն դիմում եւ այլն, սա էլեկտրոնային գրանցման հնարավորությունն են։ ՀԿ-ներինը փոքր ավելի բարդ էր եւ օրենքի փոփոխություններով հնարավորություն է տրվում նաեւ այդ հարցում որոշակի առաջ ընթացել։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրինագծի կարևորագույն նորարարություններից մեկը հասարակական կազմակերպություններին ձեռնարկատիրությամբ զբաղվելու իրավունք ընձեռելն է։ Քան կարող է արդեն վճարովի ծառայություններ մատուցել, կամ եթե տվյալ կազմակերպությունի շահառուների, օրինակ, եթե մանկատան սաների սաներ ունի շահառուներ եւ նրանք ունեն ձեռքի աշխատանքներ կամ նկարներ ունեն, կարող է ցուցահանդես կազմակերպել եւ վաճառք, եւ ստացված այդ եկամուտը ինքը կարող է դնել կազմակերպության իր կանոնադրական նպատակների խնդիրների իրականացման վրա։ Ձեռնարկատիրական գործունեության հնարավորությունը դա հասարակական կազմակերպության ֆինանսական կայունության երաշխիքն է։ Այսօր հասարակական շատ կազմակերպություններ չեն գործում կամ մենք չենք տեսնում նրանց գործունեությունը մի շատ պարզ պատճառով՝ չունեն ֆինանսական կայունություն։ Կան դրամաշնորային ծրագրեր, կազմակերպությունը գործունեություն իրականացնում է, եւ եթե չկան այդ դրամաշնորային ծրագրերը, ուղղակի անդամավճարներով կամ նվիրատվություններով նա չի կարող գործունեություն ծավալել։ Կան նաեւ կարծիքներ, թե այսպիսով հասարակական կազմակերպությունների գաղափարախոսությունն է աղավաղվում եւ դրանք վերածվում են առևտրային կառույցների, սակայն սրա վերաբերյալ Հերիքնաս Տիգրանյանը նշում է. Ձեռնարկատիրական գործունեություն չի նշանակում ամբողջությամբ վերածվել առևտրային կազմակերպություն և շփոթել իր կանոնադրական նպատակները կոմերցիոն նպատակների հետ։ Եթե անգամ կազմակերպությունը հասարակական իրականացնում է ձեռնարկատիրություն, ապա ամբողջ նրա ստացած եկամուտները կամ շահույթը ուղղվում է նրա կանոնադրական նպատակների իրականացմանը, նրա անդամների միջև չի բաշխվում, նրա հիմնադիրները դրանից եկամուտներ չեն ստանում, ինչը նշանակում է, որ տվյալ կազմակերպությունը շարունակում է մնալ որպես հասարակական կազմակերպություն։ Կարևոր է նաև այն սահմանափակումը, որ կամավորականները չեն կարող ներգրավել ձեռնարկատիրական գործունեության աշխատանքներին։ Սա սահմանափակում է հաշվի առնելով իրավիճակը, երկրի իրադրությունը, որ չստացվի բոլորը միանգամից հասարակական կազմակերպության անվանտակ սկսեն ձեռնարկատիրական գործունեություն և դաշտը արդեն խառնվի։ Թեև այս օրինագիծը ընդհանուր առմամբ դրական գնահատականի է արժանացել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների կողմից, սակայն այն չի ամրագրում կարևորագույն մի դրույթ։ Ամենամտահոգիչը, որը մենք խորհրդանական լսումների ժամանակ նաև բարձրացրեցինք այդ խնդիրը, հասարակական կազմակերպությունները ցանկանում են իրավունք ձեռք բերել արդարադատության մատչելիության մասով, այսինքն մենք առաջարկում ենք հասարակական կազմակերպությունների մասին օրենքում նախատեսել իր շահառուների, կամավորների և անդամների, ինչպես նաև հանրային շահերից բխող հիմնահարցերի, պահանջների հայցով դատարան դիմելու իրավունք։ Մերի Խաչատրյանը նշում է, որ օրինագծի նախնական տարբերակում ամրագրվել էր դրույթ համաձայն, որի հասարակական կազմակերպությունը դատարան դիմելու իրավունքը կարող էր իրականացնել, ներկայացնելով հայց պատմամշակութային արժեքների, շրջակա միջավայրի պահպանության ոլորտներում հանրության իրավունքների և օրինական շահերի պաշտպանության, ինչպես և պետական ու տեղական կառավարման մարմինների ակտեր, ՀՀ օրենսդրության հակասող գործողությունները, ակտերն ու անգործությունը բողոքարկելու համար, սակայն այս դրույթը վերջնական տարբերակից հանվել է առանց հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ քննարկման։ Այս խնդիրը կա, այս խնդիրը այս նախագծով էլ չլուծվեց, որովհետև համարվեց, որ ոլորտը լավ չի ուսումնասիրված, դեռ մեխանիզմներ լավ չենք պատկերացնում, ինչպես պիտի ներդնել, բայց կարծում եմ, որ օրենսդրության զարգացումը կտանի դրան։